հետնածումների ցանկով քեզ դիտի ստանձնեն, մանդատները վերցնեն։ Օրինակ երբում այսպես վերադասավորումներ կան կամ մարդիկ, որ հրաժարվում են մանդատից։ Մեր պաշտպանողների ցանկը ցանկի վերաբերյալ որոշում կայացրել են ընտրողները եւ ընտրողների կայացած որոշումը անբեկալ է։ Պաշինյան, ձեր խմբակցությունը ամեն դեպքում փոքրամասնություն ա լինելու, ունեք մանդատներ, բայց քիչ։ Ըստ ձեզ կկարողանա՞ք փոփոխություններ կատարել։ Մեր ընտրությամբ հանրապետական կուսակցության միահեծան իշխանությունը շատ լուրջ հակակշիռ կստեղծվի ոչ միայն Երևանի մասշտաբով, այլև ընդհանրապես հանրապետության մասշտաբով։